Միաթ հեռախոսները անջատում են, անջատ են։ Բարի օր, սիրելի գործընկերներ, այսօր մեդիակենտրոնում տեղի կունենա քննարկում մարդու իրավունքների վիճակը քրեակատարողական հիմնարկներում 2016 թվականի ամփոփում թեմայով։ Մեր այսօրվա բանախոսներն են ԿԿՀ-ներում հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդական խմբի դիտորդ իրավաբան Ռոբերտ Ռևազյանը, ԿԿՀ-ներում հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդական խմբի դիտորդ Արա Ղարագյոզյանը, Հայաստանի արդարադատության նախարարության քրեակատարողական վարչության ներքին անվտանգության բաժնի պետ Արսեն Մնացականյանը եւ արդարադատության նախարարության քրեակատարողական վարչության կամ վերլուծական եւ միջազգային համագործակցության բաժնի պետ Հայկ Քոչինյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ինչպես հայտնի է, Հայաստանում կա 12 քրեակատարողական հիմնարկ, որտեղ անազատության մեջ գտնվող եւ իրենց պատիժը կրող շուրջ 4000 կալանավորների խնդիրների մասին պարբերաբար բարձրաձայնվում է, դրանք են հիմնականում գերծանրաբեռնվածությունը ԿԿՀ-ների, բուժ սպասարկման հետ կապված խնդիրները, նաեւ ոչ կանոնադրային հարաբերությունները։ Այդ մասին բազմիցս բարձրաձայնվել է եւ մասնավորապես հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդական խմբի կողմից։ Պարոն Ռևազյան, դուք այս տարվա ընթացքում պարբերաբար այցելություններ եք ունեցել ԿԿՀ-ներ, կխնդրեմ ներկայացնել, թե ընդհանուր առմամբ քանի ԿԿՀ-ներ եւ ինչ թվով այցելություններ եք ունեցել, ինչպիսի պատկեր եք արձանագրել եւ այդ ամբողջը ամփոփելով ինչ միտումների մասին կարող եք խոսել։ Շնորհակալ եմ։ Ուրեմն նշեմ, որ մտավոր տարվա ընթացքում խումբը ունեցել է մոտ 100 այցելություն։ Այդ տարբեր բոլոր ԿԿՀ-ները միանշանակ այցելություններ եղել են, բայց օրինակ ԿԿՀ-ը եղել, որտեղ այդ այցելությունների թիվը շատ ավելին է եղել, օրինակ Նուբարաշեն ԿԿՀ-ում ամենաշատ այցելությունների թիվն է լինում որպես կանոն, կախված է եւ իր սպეციფიկ լինելու հետ կապված եւ իր մեծության, հա։ Ընդհանուր նշեմ, ինչ ահազանգեր են հիմնականում եղել, մոտ 37%-ը բուսպասարկման հետ կապված խնդիրներն է եղել ահազանգերի հիմքում, 8%-ը կոնկրետ որ պահանջ եղել է նրա հետ կապված, որ հիվանդ են եղել, բայց իրենց չեն տեղափոխել հիվանդանոցներ, նման պահանջ եղել, 7%-ը քրեական գործերի ընթացքի հետ է կախված եղել, ճիշտ այս փուլում դիտորդական խմբի մանդատից դուրս է այս հարցը, ինքը այդ քրեական գործերի ընթացքի վերաբերյալ որևէ չկարող ուսումնասիրություն իրականացնել, ինչևէ, բայց ամեն դեպքում փորձել ենք աջակցել, օրինակ որպեսզի փաստաբան դիմելու հետ կապված ինչ ընթացակարգ կա, պարզաբանումներ ենք տվել նման հարցերով, մոտ 6%-ը հացատուլ հայտարարողների մոտ, արդեն գալիս է խցային պայմաններ, վաղաժամկետ ազատման հետ կապված խնդիրներ, որպես ավանդական խնդիրներ մեր քրեակատարողական հիմնարկների հետ կապված, պետք է նշեմ, որ նախկին տարիների նկատմամբ, որ ասեմ, շատ մեծ փոփոխություններ այդպիսին եղել են, այդպես չէի ասի, մնում են էլի հիերարխիկ հարաբերությունները, միջազգային հարաբերություններում չգրված քրեական օրենքների այդ գերիշխումը քրեակատարողական հիմնարկներում ինքը դեռ արդիական է, դեռ մնում է, գերբնակեցման հետ կապված էլի, որ ավանդական միշտ եղել է, այս տարի կարելի է նշել, որ հիմնականում Նուբարաշենն է, որ գերբնակեցումը դեռևս արկա է եւ այս պահին նույնպես այդ խնդիրը կա, վաղաժամկետ ազատման հետ կապված շատ մեծ խնդիրներ կա, ըստ ուցան վերջի տարիների ընթացքի եթե մենք նայենք մի կտրվածքով, ընդամենը ներկայացված անձանց մի 5%-ն է վերջնական արդյունքում ազատ արձակում, այստեղ նաև անկախ հանձնաժողովի արդեն իրեն սպարդած վաղուց սպարդած լինելու հարցն է դրված, հստակ չափանիշներ չկա մշակված, թե ինչ կարգով անձը պետք է հասկանա, որ ինչ ճանապարհով պետք է գնա, որ վերջնական արդյունքում ինքը կամ ազատվի կամ չազատվի։ Այստեղ նաև դրական կարող եմ ասել, որ 10
վեց թվականին հայեցակարգ ընդունվեց բույս սպասարկման վերաբերյալ, որով նախատեսում է ընդհանրապես ամբողջ բույս սպասարկման համակարգը փոխել, նման փոփոխությունները, որպես կանոն ես ասենք, հեղափոխական մոտեցում եմ անվանում, դա կարելի այդ շարքին դասել, չնայած դա ընդամենը հայեցակարգ է, ընդունվելու դեպքում, եթե այն ճիշտ կիրառվի, դրական լինի, շատ մեծ դրականորեն ազդեցություն կունենա քրեական հիմնարկների վրա, բայց կուզեի ամենախին մեծ խնդրի մասին խոսել, որ արձանագրվել է 16 թվականին, որը ես անձամբ գտնում եմ, որ մի քանի քայլ հետա գցում ամբողջ այսպես ասած փոփոխությունը, դա այն էր, որ 16 թվականին դիտորդական խմբի աշխատանքները սկսեցին խոչընդոտվել, ինչ իմաստով, որ նախկինում խումբը արդեն 2004 թվականից գործում է, մինչև որս երբևէ չի եղել խոչընդոտ, որ անձը կալանավորված անձի մոտ խմբի անդամները չկարողանային մտնեն, բայց այս տարի համատարած կարծես պայմանավորված բոլոր ԿԿՀ-ները սկսեցին այդ խոչընդոտները դնել այն գործերով, որտեղ կար քննիչի կողմից արգելանք դրված տեսակցությունների վրա։ Եթե դա լիներ սովորական այլ գործերով, մի գուցե ինչ-որ կարծիքների տեղի չտար, բայց որ այդ խմբի արգելումները սկսեցին քաղաքական հնչեղություն ունեցող գործերով, այն անձանց, ովքեր որ անցնում էին նման գործերով, այդտեղից արդեն պարզ էր, որ հատուկ քրահանգ է տրված խմբին չթողնել այդ անձանց մոտ, ու կարծես բոլոր հանկարծ մոտեցումը փոխվեց։ Իհարկե միշտ ասում են, որ դե օրենքի մեկնաբանությունն է սկսել են, այլ կերպ մեկնաբանել ես կոմենկում, պարզ է, որևէ բան պետք է ասել, բայց այն, որ օրինակ նույն վարչարարության հիմունքների մասին օրենքն էլ ասում, որ վարչարարությունը պետք է միատեսակ լինի, հա, միևնույն մոտեցումը նույն աննման հանգամանքի վերաբերյալ։ Հակառակ դեպքում դա ինչ է այդ օրենքի մեջ այդ կետը ներդրված, կամակայության արգելքի սկզբունքն է դա, որ վարչարարությունը իրականացնողը կամ թեկուս ով ուզում է լինի, այդ ԿԿՀ-ն կլինի կամ ինչ կլինի, ընդհանուր դա գաղափարն է, որ կամայականություն չցուցաբերի, հա, այսօր ես մոտեցումն եմ ցուցաբերում, վաղը եկա, բա չէ, գիտեք ինչ, սխալ եմ մեկնաբանել նախորդները, ես այսօրվա ինձ էսպես պետք է մեկնաբանենք, մեկն է կգա, մի այլ գաղափարով, չգիտեմ, իրավաբան կլինի, ով կլինի, կսկսի այդ նորմալ կերպ մեկնաբանել, ու հետո դա արդեն մենք կամակայության դաշտ ենք մտնում։ Կամակայության, կխնդրեմ ամեն դեպքում այսպես մասնավորեցնել, հստակեցնել, որ դեպքերի մասին է խոսքը, ենթադրում եմ Սասնա ծռեր խմբի անդամների հետ կապված, դրանից բացի Ռեսե Ֆիլանի հետ կապված, Վահան Շիրխանյանի հետ կապված ա եղել, Սասնա ծռեր խմբի հետ կապված ա եղել, ու հարակից գործերով արդեն իր կոնկրետ այդ խմբի անդամների և խմբի արդեն այդ դեպքերին արդնչող այլ գործերով, ում վրա որ կար դրված արգելանքներ, այն դեպքում, երբ հենց ձերբակալված են և կալանավորված անձանց մասին օրենքը հստակ է ասում, որ դիտորդական խմբի անդամները անարգել մուտքի իրավունք ունեն կալանավորների պահման վայր, անարգել մուտքը, եթե փորձենք վերլուծենք, նշանակում է առանց խոչընդոտի, առանց որևէ խնդիրների, սահմանափակումների, հա, իսկ վայրերը, որտեղ որանցիկ պահվում են, տարիներ շարունակ այդ մեկնաբանությունը եղել է, որ խումբը ամեն տեղ կարող է այցելել, նույնիսկ 2008 թվականի մարտի դեպքերին խմբի հանդեպ նման սահմանափակումներ չէին եղել, ինչ այս տարի սկսվեց այդ սահմանափակումները, այն որ երբեմն դիրքորոշումը ձևավորվում է ոչ թե օրենքների մեկնաբանման արդյունքում, այլ ունենք երևույթ, որ նախ դիրքորոշումն է ձևավորում, հետո օրենքներն են սկսում մեկնաբանվել այդ դիրքորոշումը հիմնավորելու համար, ես օրինակ կարող եմ բերել, կենտոն ԿԿՀ-ում փաստաբան Լուսինե Սահակյանին չեն թույլատրել տեսակցելի պաշտպանյալի հետ, պահանջել են խուզարկեն պայուսակը, պայուսակի խուզարկության վերաբերյալ այդ պահանջի արձանագրություն է կազմել, փաստաբանը չի ցանկացել, որ խուզարկեն իր պայուսակը, նախ մեզ մեր հաշվետության վերաբերյալ պատասխան էր եկել, որ հիմնավորել էին լայնածավալ, թե ինչ իրավական ակտերով կարելի է փաստաբանի խուզարկել և ինչ իրավական ակտերով է դա կատարվում, երբ մենք այդ պատասխանը վելույթության էինք ենթարկել և օրենքների մեջբերումներով
հակառակն ենք ապացուցել, որ այդ ամբողջ ընթացակարգը փաստաբանին չի կարող վերաբերվել, դա ընդհանուր, ասենք, տեսակցություն եկող անձին է վերաբերում նման անձանց։ Մեզ երկրորդ պատասխանն են ուղարկում, որ դա ոչ թե խուզարկություն է եղել, այլ զնություն է եղել, ու իր մնացել որ SSS պատճառներով։ Բայց խնդիրը ինչու՞ է, որ կարելի էր, եթե իրոք այդպես եղել, առաջի անգամ պատասխանել, որ ոչ թե խուզարկություն է եղել, այլ զնություն է եղել, նախ փորձարարում խուզարկությունը հիմնավորել, այս տարբերակը եթե չի անցնում, լավ, անցնենք արդեն մյուս, զնությունն է ուրեմն եղել։ Այստեղ խնդիրը դրված լինում, որ ԵՐՊՄ-ն այդ դիրքորոշումը ձևավորվում է, հետո նոր փորձարում օրենսդրորեն դա հիմնավորել։ Հիմնական խնդիրները կարծես սրանք են, ընթացքում էլի կանդա։ Շնորհակալություն, եթե դեմ չեք, պարոն Ղարագեոզյան, ես կխնդրեմ այս պահին մենք լսենք իշխանության, հա, ներկայացուցիչների, պետական ներկայացուցիչների կարծիքը ձեր կողմից մատնանշված խնդիրների վերաբերյալ, ապա արդեն կանդրադառնանք ձեր կողմից դիտարկումներին։ Պարոն Մնացականյան, կխնդրեմ ձեր գնահատականը հիշատակված խնդիրների առկայության հետ կապված և մասնավորապես նաև այդ խոչընդոտման հետ կապված։ Շնորհակալություն, ես կներկայացնեմ ուրեմն պարոն Ռևազյանի կողմից հնչեցված ուղղությունների վերաբերյալ գրակատարողական ծառայության և գնահատականներ և կատարված աշխատանքները, խոսքը սիրով հետո կփոխանցեմ պարոն Մնացականյանին կարգապահական պրակտիկայի վերլուծության վերաբերյալ տեղեկատվություն տալու համար։ Քանի որ ուղղությունները և հարցադրումները բազմաթիվ էին, ես գրառումներ կատարեցի և կփորձեմ հերթովանը դառնալ։ Բուրսպասարկման որակի, բուրսպասարկման ընդհանրապես կազմակերպման խնդիրները իմ կարծիքով ներկայումս այլևս արդիական չեն, քանի որ ընդամենը 3 Հայաստան Հանրապետության կառավարությունը ընդունեց բուրսպասարկման և բժշկական հաստատությունների ենթակառուցվածքների ինստիտուցիոնալ բարելավման հայեցակարգը, որը իր մեջ ներառում է ինչպես բոլոր քրեակատարողական հիմնարկների բուժ մասերի և բուրսպասարկման տեխնիկական և մասնագետների որակավորման բարձրացում, հատուկ լիցենզավորում, այնպես էլ ուրեմն նշվեց դատապարտությունների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկի հետագա ճակատագրի վերաբերյալ հայեցակարգով ներկայացված մոտեցումները, որոնք արտադրության նախարարի կողմից 2 ուղղությունով նախանշվեցին, մեկը ընդհանրապես դատապարտությունների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկը փակելու և ծառայությունները քաղաքացիական հիվանդանոցում մատուցելու, և մյուսը ընդամենը վերազինելու և որոշակի խումբ հիվանդությունների համար հիվանդանոցը դրա համար սպասարկեցնելու համար։ Ինչևիցե սրանք վերջնական մոտեցումներ չեն, ուղղակի կարևոր է արձանագրել, որ հայեցակարգը ընդունվեց կառավարության կողմից և կհանդիսանա լուրջ խթան հետագա բարեփոխումների համար։ Նպատակը մեկն է՝ բարելավել բուրսպասարկման որակը, բարձրացնել բուրսպասարկում տրամադրող անձանց որակավորումը, իրականացնել այնպիսի համալիր միջոցառումներ, որ հնարավոր լինի ապահովել նվազագույն համապատասխան ազատության մեջ գտնվող անձին տրամադրվող բուրսպասարկում։ Ինչը ի դեպ արձանագրվել է նաև Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում ներկայացված դիրքորոշումներում, որ քրեակատարողական հիմնարկներում բուժվող անձին պետք է նվազագույնը տրամադրվի այնպիսի բուրսպասարկում, ինչը տրամադրվում է ազատության մեջ գտնվող քաղաքացուն։ Ուղղակի ես, այո, ես ընդամենը կարող եմ ասել, որ ընդամենը 1 ժամ առաջ քրեակատարողական ծառայության ղեկավարի կողմից ամփոփվեց 2016 թվականի կատարված աշխատանքները, և նրա կողմից հստակ նախանշվեց այն հետագա անելիքներն ու խնդիրները, որոնք թե ձեռք են բերվել 2016 թվականի ընթացքում կատարված գործողությունների արդյունքում, և թե կլինեն հետագայում։ Մենք ոչ թե չենք ընդունում, որ չկա բուրսպասարկում, ես ուղղակի ուզում եմ հանրությանն իրազեկել, որ քրեակատարողական ծառայությունը ինքը չի թաքցնում, որ ունի խնդիրներ այդ ոլորտում, և բաց է քննարկման, իրականացնում է ծավալուն օրենսդրական նախաձեռնություններ այս բացը շտկելու համար։ ուղղակի կուզենայի հանրությանն իրազեկել թվերի տեսքով, քանի որ նոր ենք ավարտել ամփոփումը և հիշողությունը բավականին թարմ է, ընդամենը կուզեմ շեշտել, որ 12 քրեակատարողական հիմնարկում ընդամենը 2016 թվականին ամբուլատոր ընդունելության է դիմել 87,000 անգամ, այսինքն 87,000 անգամ մեր բուրսպասարկում իրականացնող ստորաբաժանման ծառայողները սպասարկել են դատապարտության և կալանորված անձանց։ 1200 դեպքով անձինք տեղափոխվել են քաղաքացիական հիվանդանոցներ, ինչը 500-ով ավելի է, քան 2015 թվականին։
Մոտ 1200 անգամ իրականացվել է ստացիոնալ բուժմիջամտություն, ինչը 300-ով ավելի է քան 2015 թվականին, եւ նման պարագայում փաստել, որ չի իրականացվում եւ ոչ պատշաճ, իմ կարծիքով ճիշտ չէ։ Ինչ վերաբերվում է անազատության մեջ պահվող անձանց բողոքներին, ինչպես նշեց պարոն Ռևազյանը, կապված պայմանական վաղակետ ազատման, սա եւս տեղի ինչ է, ժամանակավրեպ է, որովհետև կա նաև հայցակարգ մշակված եւ օրենսդրական նախաձեռնությունների մեծ փաթեթ է մշակված եւ արտադրության նախարարության եւ գերակատարողական ծառայության աշխատակիցների կողմից, որը արմատապես փոխելու է պայմանական վաղակետ ազատման ինստիտուցիոնալ համակարգը եւ նախատեսում է միջգերատեսչական հանձնաժողովի նոր կազմ, նախատեսում է լիազորությունների շրջանակի սահմանափակում, նախատեսելու է արտադրության նախարարի հրամանով ուրեմն իրավական չափորոշիչների ամբողջականություն, որը հնարավորություն կտա իրավական որոշակյություն ապահովել անազատության մեջ պահվող անձանց համար, կանխանշելու իրենց վարքագիծը հետագայում պայմանական վաղակետ ազատվելու համար։ Գերբնակեցման վերաբերյալ պարոն Ռևազյանի հնչեցրած կարծիքը ողջունելի է, որ դիտորդական խումբը գոնե այս ուղղությամբ արձանագրել դրական տեղաշար, որ գերբնավարություն այլևս չունենք անազատության մեջ պահվող հիմնարկներում, բայց ասել եւ անցնել թռուցիկ, սա եւս ճիշտ չէ, որովհետեւ իրենք ենթադրել են բազմապիսի եւ ծավալուն աշխատանքներ, որը տևել է շուրջ 2 տարի, այսինքն արմավիր քրեական հիմնարկի ամբողջական վերաբացումից, հրազդան քրեական հիմնարկում կալանված անձանց պայելու վայր սահմանելուց, արմավիր քրեական հիմնարկում կալանված անձանց պայելու վայրը գրեթե երակի քառակի ավելացնելուց, ինչպես նաև բնակության պայմանների բարելավման ուղղած համալրի միջոցառումների արդյունքում է, որ այսօր մենք չունենք գերբեռնվածություն, բայց չէ որ այդ խնդիրը եղել է տարիներ շարունակ եւ անընդհատ բարձրացնել եւ թրուցիկ հպանցիկ անցնել եւ ասել, որ այսօր չունենք, դա իմ կարծիքով եւս սխալ է, եւ կարաչարկեմ մեր գործընկերներին այսուհետ ներկայացնել նաեւ աշխատանքների ծավալը, որը այսօր տեղի է ունեցել, որի արդյունքում այսօր չունենք գերբեռնվածություն։ Եվ եթե կարելի է, ես անցնեմ, այո, համաձայն ներկայացնեք, եթե ասում ենք այսօր չունենք գերբեռնվածություն, որքան տեղի համար է նախատեսված այ 12 ԿԿՀ-ները եւ այսօր որքան ունենք անազատության մեջ գտնվողներ, որպեսզի ասենք դուք չխաչիչվեք թվերում, թվերը ձեզ ոչինչ չի տա, 12 քրեական հիմնարկում արտադրության նախարարի հրամանով սահմանված լրակազմ այսօր թույլ է տալիս պահել 5400 անձ, այսօր մենք ունենք ընդամենը 3900 շուրջ անազատության մեջ պահվող անձիկ, բայց նորից եմ կրկնում, թվերը ձեզ ոչինչ չի տա գերբեռնվածությունը գնահատելու համար, որովհետև կալանավորված անձանց եւ դատապարտցալներին տեղաբաշխումն իրականացվում է ըստ համակեցության կանոնների, այսինքն օրենսդրությունը ունի հստակ նշակված չափորոշիչներ, որ իրավունք չունենք այսինչ անձին պահել այսինչ անձի հետ, հակառակ դեպքում կգա անկախատեսելի հետևանքներ։ Գերբեռնվածությունը մշտապես իհայտ է եկել այ օրենսդրական չափորոշիչները պահպանելու արդյունքում, այսինքն մենք չենք կարող անտեսել օրենսդրական եւ քրեակատարական օրենսգրքով եւ ձերբակալված եւ կալանված անձանց պահելու մասին օրենքով սահմանված համատեղելիության չափանիշներ եւ բոլոր անձանց պահել միևնույն վայրում։ Այդ նշեց, որ Նուբարաշին ԿԿՀ-ում կա գերբեռնվածություն։ Ներկայումս որևէ քրեակատարական հիմնարկում չկա, այդ թվում նաեւ Նուբարաշին քրեակատարական հիմնարկում չկա։ Եթե դուք ուզում եք զուգ թվերի տեսքով, ես ասում եմ, որ 12 քրեակատարական հիմնարկներում հիմնարկների բնակելի մակերեսը առավել քան բավարար է ապահովելու բոլորի համար օրենսդրությամբ համաձայն 4 քառակուսի մետրը, բայց կուզեի շեշտել նաև, որ մենք ունենք նորաբաց արմավիր քրեակատարական հիմնարկ, որը տարածաշրջանում չունի նմանը, եւ ինչպես մեր եվրոպական գործընկերների, ինչպես մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում, թե տեղական, թե միջազգային դիտորդների կողմից հնչեցված գնահատականների, արմավիր ամբողջությամբ համապատասխանում է միջազգային չափանիշներին եւ վերաբացումից մինչեւ այսօր, այսինքն ամբողջական վերաբացումից, ընդամենը 6 ամսվա ընթացքում արմավիր քրեակատարական հիմնարկի ծառայություններից, այսպես ասած, բնակելի պայմաններից արդեն իսկ օգտվել է շուրջ 1300 անձ, չնայած նրան, որ ներկայումս սպառվում է, ասենք, շուրջ 600-ը, բայց մարդիկ եկել եւ գնացել են եւ օգտվել են այդ պայմաններից։ Եվ ինչ կուզեի նաև հաջորդ հարցին անդրադառնալը, ինչ վերաբերում է Լուսինե Սահակյանի հետ կապված Երևան կենտրոն քրեակատարական հիմնարկում այցելությունների խոչընդոտնել, ինչ կարծիքով սա անդրադառնալու այս պահին նպատակարմար չի, քանի որ եթե չեմ սխալվում, դիմել է վարչական դատարան, փաստաբանը վարչական օրենքի գործողությունները բողոքարկելու եւ հայցը գտնվում է արդեն դատարանի տիրույթում, իսկ դիտորդական խմբի աշխատանքների խոչընդոտելը ընդհանրապես նման կերպ ներկայացնելը եւս եւ ժամանակավորեպ է եւ տեղին չէ։ Քրեակատարական ծառայությունը բազմաթիվ անգամներ կապված
կոնկրետ դիտորդների չթույլատրելու այն անձանց այդ տեսակցելու, որոնց նկատմամբ վարույթն իրականացնող ունի կողմից որոշման բարգելվել է տեսակցությունը, հանդես եկել պարզաբանումներով։ Այդ պարզաբանումներով հանդես եկել նաև արտադրության նախարարության ժողովի ամբիոնից։ Նա բոլոր ներկայացրել են, որ այն օրենսդրական հիմքերը, որի պատճառով քրեակատարողական ծառայությունը իրավունք չունի թույլատրելու դիտորդներին տեսակցել այն անձանց հետ, ում տեսակցությունն արգելված են վարույթն իրականացնող մարմինի որոշմամբ։ Եվ մենք բազմիցս արձանագրել ենք, որ տվյալ պարագայում իրավակիրառը արտադրության նախարարությունն է ի դեմս քրեակատարողական ծառայության, և իրավակիրառը ինքն է մեկնաբանում օրենքները, ինքն է հիմնավորում իր որոշման հիմնավորվածության օրինականությունը, որը մինչև այսօր երբևէ չի վիճարկվել։ Եվ դիտորդական խումբը իր գործունեության կարգով ունի հստակ ամրագրված իրավական հնարավորություն, թե բողոքարկելու վարչական մարմնի ակտերը, և թե հանդես գալու օրենսդրական նախաձեռնություն, օրենսդրական բացը լրացնելու համար։ Մենք բազմիցս շեշտել ենք, որ օրենքով է դա, վարույթն իրականացնող մարմնի լիազորության մեջ է, վարչակազմը իրավունք չունի անտեսել օրենսդրական իշխան պահանջը։ Շնորհակալություն, պարոն Ռևազյան, ասվածի հետ կապված, եթե ունեք պատասխանելու բնականաբար պետք է արձագանքեմ։ Նախնուբար Աշնի գերբնակեցման հետ կապված պետք է նշեմ, որ 16 թվին այդ խնդիրը լուծված չի եղել, դիտորդները արձանագրել են, այդտեղ խցերը խցերը նախատեսված են 8 անձի համար առավելագույնը, բայց արձանագրել են, որ 10 անձից ավելի մարդ է պահվում խցերում, ավելին մահճականների թիվն էլ է քիչ եղել, քան դատապարտյալների քանակը, սակայն դեպքեր են եղել, երբ դատապարտյալները իրենք են խնդրել այդ մասին չբարձրացնել, որովհետև ասել են, եթե ասեք, որ հերթով են քնում, բերելու են լրացուցիչ մահճականներ, ավելացեն, մեր այդ շարժի տարածությունը ավելի է սահմանափակվելու, այսինքն այդպիսի խնդիրներ էլ կա, այդ հարցը դեռևս արդիական է մնում։ Եվ խնդիրը խմբի աշխատանքների խոչընդոտներու հետ կապված, հա, էլի արդիական է, դա մի տարի հետո էլ արդիական լինելու, 5 տարի հետո էլ արդիական լինելու, միջև այդ, այսպես ասեմ, կամականությունը չվերացվի, ինչ եմ ասում կամականություն, որովհետև չի կարող իրավակիրառողը 10 տարուց ավելով, 10 տարուց ավել մի ընթացակարգ կիրառի, հանկարծ մի օր որոշի, որ չէ, այդ ամբողջ ընթացակարգը, որը գոյացել էր 10 տարիների ընթացքում, սխալ է կիրառվել ու պետք է փոխի, երբ օրենսդրորեն որևէ բան չի փոխվել։ Իսկ ինչ կախված է վարույթն իրականացնող մարմնի արգելանքին, ասում է, իրավունք չունեն հանդիպել այլ անձիկ բացառությամբ օրենքով նախատեսված դեպքերի։ Իսկ ես, ինչպես նշեցի, օրենքը հստակ է նախատեսում, որ հասարակական դիտորդները իրավունք ունեն անարգել մտնել։ Այսինքն դա օրենսդրորեն արդեն խնդիրը կարգավորված էր վաղուց, ես փոխելու խնդիր չեմ տեսնում։ Շնորհակալություն, մինչ մեր մյուս բանախոսներին խոսքն ընձեռելը, մեր գործընկերներից հարց ունեն, կխնդրեմ հնչեցրեք ձեր հարցը, ապա արդեն լսենք։ Հա, կոնկրետ այս հարցի շուրջ ամեցեք, ներկայացեք։ Ազատություն ռադիոկայան, պարոն Քոչինյանին եմ հարցը ուղում։ Պարոն Քոչինյան, արտադատության նախարար Արփինե Հովանիսյանը ազատության ֆեյսբուքյան ասուլիսի ժամանակ ինքը չհերքեց, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկը շարունակում է գերբեռնված մնալ։ Պաստորեն, դուք հիմա այնպես եք ներկայացնում, որ նախարարը սուտ է խոսել, սխալ է ներկայացրել, հերքում եք նախարարի ասածը։ Փորձում եք պրովոկացիան հարց ձևակերպել։ Բացարձակ ձեր ղեկավարն է ասել։ Ես ընդամենը ներկայացրեցի օրենսդրական այն չափորոշիչները, որի արդյունքում կարելի է ասել կա գերբեռնվածություն, թե չի կարելի, և մինչև դա շեշտեցի նաև այն թվերը, որը որ այսօր կան։ Պարոն Քոչինյան, դուք արտադրության նախարարի կողմից դուք չեք տալիս, ես շարունակեմ, և փորձում եք դուք դա մեկնաբանել այնպես, ինչպես ինքներդ եք ուզում։ Ես նորից եմ կրկնում, ես ձեզ ներկայացրեցի թվեր, որոնք ձեզ ոչինչ չեն տալու։ Արտադրության նախարարը հստակ ներկայացրել է թվերը, որ այո, այսօր լրակազմով Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկով նախատեսված է 820 անձի համար պահելու վայր, սակայն այնտեղ պահվում է 820-ից ավելի, բայց դա չի նշանակում, որ օրենսդրական չափորոշիչների առումով գերբեռնվածություն առկա է։ Ինչ ներկայացրեց քիչ առաջ պարոն Ռևազյանի կողմից, որ խցեր կան, որտեղ 10 մահճակալ է, 12 մահճակալ է և այլն, որևէ անգամ դիտորդական խումբը չի կարողացել հստակ ներկայացնել, ես խոսում եմ 16 թվականի մասին, մինչև այդ եղել է նման դեպքեր, բայց ներկայումս չկա որևէ տեղ, որ կարողանան ասել, որ այսինչ խցում այսքան տեղ է նախատեսված և այդ մարդիկ տարիներ շարունակ ապրում են։ Գիտեք ինչ, հիմնարկը դա բազմաֆունկցիոնալ կառույց է, որը աշխատում է 24 ժամյա ռեժիմով։ Ներողություն, եթե ես շարունակում եմ, թույլ տվեք ես շարունակեմ։ Ես շարունակեմ, հետո դուք ձեր հարցը կտաք, այո, եթե դուք հարց եք տվել, ուրեմն բարեղեք լսեք, հա, տվել եք հարց, թողեք ես պատասխանեմ, որովհետև դուք հետո փորձելու եք իմ տված պատասխանը ներկայացնել այնպես, ինչպես ձեզ է պետք։
Հիմնարկում եթե լինում են դեպքեր, անհնազանդություններ, կապված ներքին, այսպես ասած, համաձայնեցումներ, կալանված անձի պահանջ իրեն առանձին մեկուսի պահելու, դատապարտյալի պահանջ իրեն այսինչի հետ չպահելու եւ այլն եւ այլն, հնարավոր չէ, ասենք երեկոյան ժամը 7-ին, 8-ին կամ 10-ին ապահովել բոլորի համար պատշաճ պայմաններ 4 քառակուսի մետրի առումով, այսինքն կան դեպքեր, եւ պետք է այդ տվյալ խում անձանց ժամանակավորապես բնակեցնել համատեղելիության կանոններին համապատասխանող այլ խումբ անձանց հետ միասին, եւ տվյալ պարագայում կլինի նաեւ գերբեռնվածության խնդիրը։ Իսկ ինչ վերաբերվում է թվայինին, այո, թվայինով գերբեռնված է այսօր Նուբարաշենը։ 820-ից որքան է ավել կանոնավոր եւ դատապարտյալ այն դեպքում, եթե չեմ սխալվում, ներկայումս 850։ Շնորհակալություն նաև ձեզ, եթե չկա ասվածի հետ կապված հարց, ապա մենք շարունակելով խնդրի քննարկումը, մենք գիտենք, որ քրեակատարողական հիմնարկներում խնդիր է նաև խոցելի խմբերի հետ կապված, հա, եւ կխնդրեմ ձեզ, պարոն Ղարագյոզյան, ներկայացնել խոցելի խմբերի հետ կապված այն խնդիրները, որոնք արձանագրել եք այս տարվա ընթացքում ձեր գործունեության մեջ։ Շնորհակալություն։ Նախ մինչև այդ հարցին անդրադառնալ, ուզում եի անդրադառնալ պարոն Քոչինյանի պնդմանը, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկը բնակեցված չէ։ Կոնկրետ ես որպես դիտորդ այցելություններ եմ կատարել հենց Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ, 12 անձեր այնտեղ կար 8 մաճակալ, եւ մենք հարցրեցինք այդ կալանավորված անձանց, ասացին, որ մենք հերթով ենք գնում, եւ ես կոնկրետ անձեն աչքերով տեսել եմ, եղել է դեպքեր, որ անձին սեղանի վրա էլ են նույնիսկ քնել։ Դա արձանագրված է եւ մեր դիտորդական խմբի կողմից ներկայացված զեկույցով արձանագրված է, որ նմանատիպ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում կան գերբնակեցման խնդիրներ։ Հիմա ուզում եմ անդրադառնալ սկսեմ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկից, որտեղ դիտորդական խմբի հիմնական խնդրահարույց հարցը մնում է առաջի հարկում խծային պայմանները, ինչպես գիտեք, մենք դեկտեմբեր ամսվա վերջին արձանագրեցինք հենց երրորդ խցի հետ կապված խնդիր, որտեղ կար շատ հենց այդ անձինք խոցելի խմբերի ներկայացուցիչներ էին, որոնք գտնվում էին այդ խցում, ինչպես արդեն միջատները պատերի վրից անցել էին սմտամտերքի մեջ, եւ այդ հարցը բարձրաձայնվեց, հենց խոնավությունը, այնտեղ կար 9 անձ անազատության մեջ գտնվող, սակայն կար 7 մաճակալ, եւ կարելի ասել այնտեղ խոցը շատ փոքր էր, եւ հենց օտափոխությունը, այդ խոնավությունը շատ բան անմարդկային պայմաններ էին։ Իհարկե այս հարցով մենք բարձրաձայնեցինք, եւ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկը մեզ խոստացել է, որ առաջի բան կոնկրետ աշխատանքներ է տարվում, որ այդ առաջի հարկի բոլոր խցերը փակվի, բայց սակայն մեր ուշադրության կենտրոնում է մնում այդ երրորդ խոցը, քանի որ մենք դրանից հետո նորից այցելություն ենք կատարել, սակայն դեռ այդպես որևէ փոփոխություն չենք նկատել այդ խցերի հետ կապված։ Հիմնականում խոցելի խմբերը դրանք թմրանյութ օգտագործողներն են եւ նույնասեռականները, որոնք, ինչպես գիտեք, նրանք առանձնացված են եւ ինքնամեկուսացված անձինք, որոնց կարելի ասել ամենավատ աշխատանքն է կատարվում այդ խոցելի խմբերի կողմից, եւ հիմնականում խոցելի խմբերի նկատմամբ խտրական վերաբերմունքը դրսեւորվում է նրանով, որ թե քրեակատարողական հիմնարկի աշխատակիցները, թե կալանավորված անձիկ, կարելի ասել ոչ թե օրենքով են ղեկավարվում, այլ չգրված օրենքներն են, որ հենց Նուբարաշենի աշխատողները հիմա, չեմ ուզում, քանի որ ուղիղ եթեր է, ինչ-որ բարեր ասեմ, ինչ-որ նրանց կողմից է հնչեցվում, և այն ամենավատ աշխատանքների կատարումը, տուալետների մաքրումը, բոլորը կատարում է այդ խոցելի խմբերի կողմից, որոնք կարելի ասել նվաստացուցիչ և դաժան վերաբերմունք է անձանց նկատմամբ, այդ իսկ պատճառով էլ նրանք քրեակատարողական հիմնարկի թե աշխատակիցների, թե կալանավորված անձանց կողմից չեն ընդունվում, ու հիմնականում նրանց խծային պայմանները առավել վատ պայմաններ են, հենց նրանք գտնվում են այս առաջի հարկում,
Եվ շատ վատ պայմաններ են։ Հիմնականում խոցելի խմբերի հետ կապված կարելի արձանագրել նաև թմրանյութ օգտագործողները, որոնք բենզին են սրսկվել և հիմա գտնվում են քրեակատարողական հիմնարկներում, ինչպես գիտեք, նրանց մարմնի ոսկորները փտում են, և այստեղ միայն քրեակատարողական հիմնարկը կարող է ստոմատոլոգիական միջամտություն իրականացնի, բայց իսկ այն վիրահատությունները, որը պետք է կատարվեն, դա համարվում է թանգարժեք բժշկական սպասարկման ցանկում, որ քրեակատարողական հիմնարկը չի կարող այդ ապահովել, նրանց վիճակն էլ է շատ ծայրահեղ ծանր, քանի որ անձինք և նրանց անազատության մեջ պահելու հարցն է այստեղ առաջ գալիս, թե ինչքանով է նպատակը հարմար, որ նման անձինք գտնվեն քրեակատարողական հիմնարկներ, քանի որ, ինչպես գիտեք, եվրոպական դատան արձանագրել է, որ եթե պետությունը չի կատարում իր պարտականությունը, պոզիտիվ պարտականություն է, եթե գտնվում է անազատության մեջ, ապա պետք է պաշտպան բժշկական օգնություն ստանա, և ցավերի մեջ անձին պահելը դա համարվում է խոշտանգում։ Այդ կանը երևի։ Շնորհակալություն։ Գտակ, ես արձագանքեմ անպայման, որովհետև չեմ խաղուչ արձան, մենք նորից նույն ֆորմատով ենք շարունակում, և ստիպված եմ մեկ անգամ ևս պարզաբանել, որ գիտեք ինչ, մասնավոր դեպքերով հայտարություն անել հանրության շրջանում, որ այսինչ այսինչ, դա շատ սխալ մոտեցում է։ Ես պարզաբանեցի, որ կարող են լինել դեպքեր, երբ կապված զուտ կոնկրետ անձանց կյանքի և առողջության անմիջական վտանգի կամ հետագա նույնիսկ վնասվածքներից խուսափելու համար հնարավոր են լինել դեպքեր, և ժամանակավորապես որոշակի խումբ անձինք բնակեցվեն այդ խցում, որովհետև դա համատեղություն է, այսինքն քրեակատարողական ծառայություն տվյալ դեպքում շեղվելով օրենսդրական այդ չափորոշիչներից ապահովում է նվիրված անձնական կյանքի և առողջության իրավունքը, և դա ներկայացնել, որ կար այսպիսի բան, և գիտեք ինչ ասում եմ, ես չեմ ուզում ասեմ, ես անընդհատ չեմ ասում, եթե կան դեպքեր, եթե կան փաստեր, մենք բաց ենք քննարկման համար, ներկայացրեք, քննարկենք, չի կարելի ասենք երևույթը, մի կոնկրետ երևույթը ներկայացնել որպես համակարգային տիրող իրավիճակ, և այլ և այլն, և անպայման կուզեմ անդրադառնալ կապված Նուբարաշենի հենց առաջարկի խցերի, կարող եք արձանագրել, որ ներկայումս Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի առաջարկում որևէ խուտ չկա այլևս, որտեղ պահվում են դատապարտյալներ, և այդ հարցը այնպես չէ, որ բարձրացվել է դիտորդական խմբի կողմից, որ այսօր հնչեցնում է, որ արձանագրվել է դիտորդական խմբի տարեկան հաշվետվության մեջ։ Նախ ես այդ հարցը անդրադարձա նաև կոնգրես հյուրանոցում կազմակերպված տարեկան հանդեսի, այսպես ասած, ներկայացմանը, որ տարեկան զեկույցը 2016 թվականի կատարված աշխատանքների տարեկան զեկույցը դիտորդական խմբի ներկայացվեց 16 թվականի կեսերին, այսինքն ինչ ներ դրա օպերատիվությունը և արդյունավետությունը, այդպես էլ չկարողացվեց լսարանին մատուցվել, որ խմբի կողմից կատարված աշխատանքները ներկայացվում են տարին ավարտվելուց 6 ամիս հետո, և 6 ամսվա ընթացքում ներկայացվում են այնպիսի հին տվյալներ, որոնք այլևս գոյություն չունեն, ու դա հանրության ներկայացնում որպես ապացուցված փաստ, ոչ մաման գոյություն չունի, և կուզեմ մեկ անգամ ևս շեշտել, որ քրեակատարողական ծառայությունը մշտապես բաց է եղել քննարկելու կառուցողական առաջարկություններ, մենք երբևէ չենք թաքցրել մեր խնդիրը, մենք միշտ աշխատել ենք, փորձել ենք լուծել համատեղ։ Ես ճշտում մտցնեմ, խոսքը ինչի մասին խոսվեց, ընդամենը մի ամսով աղեմություն էլ չունի, որ դիտորդները այցելել են, այսինքն այդ մի շաբաթվա առաջ ա եղել, այսինքն ասել, որ դա արդիական չի և այդ խնդիրը լուծված ա եղել, այդպես չի, այսինքն դա մի քանի օրվա տվյալ ա, ես բայց մի երկու բան կուզեի ուղղակի ավելացումներ կատարեի, հենց անվտանգության առումով սկսացա, անվտանգության խնդիր այս տարի մենք նույնպես արձանագրել ենք միջազգային հարաբերությունների մակարդակում, ինչպես նաև մի դեպքով էլ, որ մենք հատուկ միջոցների կիրառման հետ կապված այնտեղ սահմանազանցում, այսպես կարելի անվանել, կամ ոչ իրավաչափ մոտեցում էլ Նուբարաշենի հետ էր կապված, երբ աշխատակիցները հատուկ միջոցներ էին կիրառել, բայց խնդիրը ինչ էր, անձանց խցից հանել են, տարել այլտեղ, հատուկ միջոցի կիրառման տակ, կարելի ասել, ծեցի ենթարկել, այստեղ մենք էլի խնդիր ենք բարձրացել իրավաչափության ու համաչափության գործողությունների, հատուկ քննչական ծառայություն հաղորդում էր տվել,
գործը կարճ քննությունը արվեց, կարճվեց հանցակազմի բացակայության պատճառով, բայց դա բողոքարկման փուլում է, ամեն դեպքում էլի գտնում ենք, որ պաշտպանական քննություն էլ հատուկ քննչականի կողմից չէր արվել, սա էլ համարոտ, ու այն ինչ որ կոնկրետ օրինակներին եմ ուզում անդրադառնալ, նույն փաստաբանի դեպքով կոնկրետ օրինակ էր, բայց դա համակարգային խնդիր էր, փաստաբանը ասել էր, որ սարքով անցկացնել, ոնց որ օրինակ դատապարտյալների հիվանդանոց ԿԿՀ-ում են պայուսակները, այնտեղ խազնուկների ընդունման համար սարքեր կա, որը ֆիքսում է, նույն ձև էլ կարող են այդ պայուսակը հիմա այնտեղ անցկացնել, նույն տարբերակները այստեղ կիրառվի, պետք չէ ամեն անգամ մտնել քչփորել փաստաբանի ճամպրուկը, չգիտեմ, կամ պայուսակը, հա, ընդհանուր կոնկրետ օրինակներով, բայց մենք համակարգային խնդիր ենք բարձրացնում, դա է ասելիքը։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Մնացականյան, համեցեք, իհարկե։ Այս հարցի կապակցությամբ, երբ որ դուք ասում եք համակարգային խնդիր ենք բարձրացնում, պետք է նաև հաշվի առնեք, որ քրեակատարական ծառայողները ունեն որոշակի պարտավորություններ օրենքով սահմանված, որոնք պետք է իրականացնեն։ Նույն փաստաբանների կողմից կան դեպքեր, երբ փաստաբանը իր անվանումի վրա ամրացրած, անցկացնում բջջային հեռախոսներ 5-10 հատ, անցկացնում, որպեսզի ապոնի ճանապարհով հանձնի դատապարտյալին կամ կանարված անձին։ Նման դեպքեր էլ ունենք, այսինքն ասել, որ իրանք միանշանակ չպետք է ստուգվեն, իրանց մեջ ոչ չպետք է ստուգվի, դա էլ այդպես չի, մանավ որ օրենքը իրավունք է պարտականություն է սահմանում քրեակատարողական ծառայողների համար, անազատության ուշպահով անձանց հանդիպելուց առաջ ենթարկել խուզարկության, արգելված իրերի հենց ներթափանցման նախականխելու իմաստով։ Իսկ սարքով ստուգելու դեպքում այդ հեռախոսների խնդիրը չէր լուծվում։ Շատ դեպքերում հնարավոր է սարքով ստուգելուց չլուծվի այդ խնդիրը, հնարավոր է նման։ Շատ լավ, եւ կխնդրեմ ձեզ, պարոն Մնացական, ուզում եք արձագանքել, համեցեք։ Ուզում էի, որ քրեակատարողական հիմնարկի վարչության ներկայացուցիչները անդրադառնան նաև խոցելի խմբերի իրավունքների պաշտպանության, քանի որ անդրադարձ չեղավ կոնկրետ այդ, որ ամենավատ աշխատանքն է նրանց կողմից կատարվում, և այդ տարբերակված և խտրական մոտեցումը հիմնականում նաև լինում է, որ հարազատների տեսակցություն է լինում, կոնկրետ այդ խոցելի խմբերին չի թույլատրվում մոտ գործել այդ սենյակ, քանի որ այլ կալանավորված անձինք, եթե այդ խոցելի խմբերը եղան այդ սենյակում, այլևս մուտք չեն գործի, խնդրում եմ այդ վերաբերյալ ինչ-որ դիրքորոշում։ Ինչ վերաբերում է խոցելի խմբերին իրանց կողմից աշխատանքներ իրականացնելու, նաև քրեակատարողական հիմնարկություններում կան տեխնիկատնտեսական աշխատանքներ, որտեղ մարդիկ ներգրավում են իրենց ցանկությամբ, դրա համար իրենք վարձատրում են այդ աշխատանքը կատարելու համար, եւ որևիցե մի դատապարտյալ բռնությամբ կամ ստիպելով կամ իր կամքին դեմ երբեք աշխատանքի չի ներգրավում, դա առաջին է։ Ինչ վերաբերում է տեսակցություններին չտրամադրելուն նման խավի մարդկանց, նման դեպք, եթե դուք ունեք, եթե կան, կոնկրետ խնդրում եմ նշեք, գրավոր կներկասնեք, անպայման պարտադիր կարգով քննարկման առարկա կդառնա, եթե խոցելի խավից կամ ցանկացած դատապարտյալ, որին օրենքով սահմանված կարգով հաստում է տեսակցության իրավունք, եւ իրեն չեն տրամադրում, եթե նման դեպքեր կան, ներկասեք, պարտադիր քննարկման առարկա կդառնան։ Այս առումով էլ քրեակատարական ծառայության որդեգրած քաղաքականությունը այն է, որ ոչ մի դիմում, ոչ մի բողոք, ոչ մի ահազանգ չի մնում առանց քննարկման, առանց հետևանքի, պարտադիր անցկացում են ուսումնասիրություններ, եթե փոքրինչ կասկած կա քրեակատարական ծառայողի մասնակցությունը ներգրավվածությանը նման խախտումներ իրականացում են ծառայողական քննություններ, այս առումով բավականաչափ էլ աճի արձանագրված ծառայողերչան ամփոփման արձանագրությունը, եւ քրեակատարական հիմնարկներում է բավականին մեծացել ծառայողական քննությունների քանակը, եւ վարչությունում է իրականացում ներքնավտանգության բաժնի կողմից, բացի ծառայողականներից նաեւ բազմաթիվ ուսումնասիրություններ են անցկացնում, որոնք իրենց ծավալով կարող եմ ասել չեն զիջում նաեւ ծառայողական քննություններում ընթացքում իրականացվող աշխատանքներին։ Մնացականյան, ես ինձ ուզում էի ձեզ ծառայողական քննությունների հետ կապված հարցով էլ, կարող եք ներկայացնել թվային տվյալ, թե քանի ծառայողական քննություն է իրականացվել, և որ ամենակարևորն է, այդ ծառայողական քննությունների արդյունքում քանի հոգի է ի վերջո պատասխանատվության ենթարկվել, այսինքն քանի ահազանգն է համապատասխանել իրականությանը և համապատասխան աշխատակիցները պատասխանատվության ենթարկվել։ Սիրով կներկայացնեմ, ուրեմն ծառայողական քննությունները անցկացվում են և քրեակատարողական վարչությունում, և անցկացվում են քրեակատարողական հիմնարկներում։ Վարչության կողմից այս տարի իրականացվել է 44 ծառայողական քննություն, որի արդյունքում 43 ծառայողներ ենթարկվել են կարգապահական դուժերի։ Մենք ունեցել ենք և աշխատանքից հեռացում, ունեցել ենք պաշտոնի իջեցում, նկատողություններ, խիստ նկատողություններ։
187 ծառայողական քննություն իրականացվել է քրեական հիմնարկներում, 96 ուսումնասիրություն իրականացվել է նորից քրեական վարչության մեկնաբանության բաժնի կողմից, և ելի դրա արդյունքում որոշ ծառայողներ դուժի են ենթարկվել։ Շատ դեպքերում իհարկե հնարավոր է ծառայողական քննության արդյունքում բաժի դուժի չենթարկվեն ծառայողներ, որտեղ դա նպատակ չի հետապնդում, անպայման դուժի ենթարկել ծառայողներին, նպատակը, եթե կա խախտում, հայտնաբերել ծնող պատճառները, պայմանները, նախադրյալն է ստեղծել հետագայում նմատիպ խախտումների ձեռք մնալու համար, իսկ եթե կա հայտնվի կհայտնաբերվի դեպք, որտեղ ծառայողները իրոք են սպարտականության մեջ թերացել, համապատասխան գնահատականը ստանում են։ Դուժը ստանում են նաև քրեական հիմնարկների ղեկավարների կողմից անմիջականորեն ծառայական քննությունների արդյունքներում և քրեական վարչության պետի կողմից, ընդ որում դուժեր ունեն նաև բարձրաստիճան ծառայողները, բոլոր պաշտոնների խմբերում էլ լինում են այդպիսի բաներ։ Շնորհակալություն, եթե կարելի ես մի հարց ունեմ, ապա ձեզ կտամ հնարավորություն։ Օրինակ նշվեց, որ Սասնա ծռեր խմբի անդամներին հա տեսակցությունը դիտորդական խմբի մուտքը խոչընդոտվում է, կամ դուք նշեցիք, որ օրինական հիմքով թույլ չի տրվում, բայց միևնույն ժամանակ, օրինակ մենք հիշում ենք այդ խմբի անդամներից մասնավորապես Արայիկ Խանդոյանի դեպքում, ասվում էր, որ նա պահվում է բաց պատուհանով, հա սենյակում, շատ վատ վիճակում նա բաց նամակ էր հղել, պարզվեց, որ իսկապես կարծեք նման խնդիր կա, միտ ներկայացուցիչ ները արձագանքեցին, ուզում եմ հետաքրքիր իմանալ նման պայմաններում պահելը որքանով է օրինաչափ, և եթե օրինաչափ չէ, ապա դրա համար կոնկրետ դեպք եմ նշում, որևէ մեկը պատասխանատվության ենթարկվել է կամ ծառայողական քննություն։ Առաջին մասին ես կները կասեմ, երկրորդ մասը պարոն Քոչյանը կշարունակի։ Ինչ վերաբերվում է դիտորդական խմբին քրեական հիմնարկներում խոչընդոտելու մուտքին, նման բան միանշանակ կարող եմ ասել, չկա, մենք մուտքի իրավունքը և տեսակցելու իրավունքը ես պարագայում ոնց որ նույնացնում ենք, անարգել մուտք չի նշանակում անարգել տեսակցություններ, անարգել մուտքը երբևիցե չի արգելվել, միշտ մտել են ինչքան որ պետք է, սակայն տեսակցությունների առումով, երբ որ վարորդ իրականացնող մարմինը արգելում է տեսակցությունները, մեր դիրքորոշումը, մեր իրավակերպ գրանցիկայում այն է, մոտեցումը, որ այո, արգելված է, նշանակում մենք իրավունք չունենք դա թող տալու, բացառություններ կան այն մարմինների համար, ովքեր այդ իրավունքը ունեն, իսկ մասնավոր դեպքի հետ կապված… Իսկ բացառությունն էլ ուղղակի ավելացնեմ, որպես ազգային կանխարգելման միջոց խոշտանգում հետ են պայքարի, դա մարդու իրավունքների ինստիտուտն է, որի ուրեմն իրավացության շրջանակը որոշված է միջազգային պայմանագրով, և այդ կապակցությամբ ներպետականության արգելքների մարդու իրավունքների ինստիտուտի վրա տարածելի չէ, բացառություն է պաշտպանի, բացառությունն է նաև բանը, անազատությունների պահով անձի պաշտպանը, հենց պաշտպանությունը իրականացնող փաստաբանը։ Իսկ կոնկրետ դեպքով, որ դուք ներկայացնում եք, ես ձեզ հետ համաձայն չեմ, որովհետև ես կարող եմ հստակ ասել, որ հենց կոնկրետ Արայիկ Խանդոյանի պահման պայմաններով մեջ հավաստիացել է նաև անձամ նրա պաշտպանը ամիսներ առաջ, և ինքն էր հենց հայտարություն տարածել, որ նման բան չկա։ Ես ձեզ… ներողություն, եթե չեմ սխալվում, պաշտպանը Ինեսա Պետրոսյանն էր, ինքը չի եղել Ինեսա Պետրոսյանը պաշտպան, հնարավոր է, ես ուղղակի գիտեմ, որ նորից եմ կրկնում դա, երբ որ ընդունվում են անձինք քրեական հիմնարկներ կամ ընդունվում է դատապարտցալների հիմնանոց քրեական հիմնարկ, նույնիսկ եթե պաշտպան այստեղ ներկա է, ինքը այևս կհավաստի, որ եթե նույնիսկ եղել են թերություններ, դրանք շատ արագ վերացվել են, որովհետև չեք կարող ասենք պատկերացնել, որ դատապարտցալների հիվանդանոց քրեական հիմնարկ ասենք ինչ հիվանդությունով անց կընդունվի, այնտեղ կան որ բաժանմունքներ, իհարկե այդպիսի բաժանմունքներ գոյություն չունեն, հիվանդանոց չի մատուցում նման ծառայություն, ներողություն, ես ձեզ ասում եմ, դուք անընդհատ փորձում եք մասնավոր դեպքերի վրա տանել, ես էլ ձեզ ասում եմ, որ չկա այսօր նամանատիպ դեպք, երբ որ որևէ դատապարտցալ կամ կալանված անձ պահվի բաց պատուհանում, այսինքն կարող են լինել թերություններ, որոնք շատ արագ կշտկվեն։ Շատ լավ, համեցեք, արձագանքեք, և արդեն հարցը, հա, լսենք լրագրողի։ Կներ եկել է մի բան էլ ավելացնեմ, նույն պատուհանը իրենք էլ կարող են բացել, օդափոխվելու համար բացեն, փակեն պատուհանը, ճաղավանդակ դեր կա իհարկե պատուհանը, ուզում եմ հասկանամ, բաց պատուհան ասած ինչ է, դե ուրեմն խնդիրը անեսն է, որ հասկանանք բաց պատուհանի մասին, թե ուրիշ բանի մասին է խոսքը, բաց պատուհանի մասին է խոսքը, ես արդեն նշեցի,
Նշեցի, որ նույն Արայիկ Խանդուանը բաց նամակով ահազանգեց, որ իրեն պահում են մի խցում, որը ընդ որում, եթե չեմ սխալվում, արդեն նոյեմբեր ամիսն էր եւ բավականին ցուրտ եղանակային պայմաններում, դեկտեմբեր, խուցը չունի ապակի եւ այդ ցրտի պայմաններում նա պահվում էր։ Հիմա հարցս հետեւյալն է. արձանագրել եք այդ դեպքը եւ եթե արձանագրվել է որևէ մեկը պատասխանատվության, ենթարկվել է, պան Քոչինյանը նշում է, որ չկա նման դեպք եւ պաշտպաններ, որը պարզվեց, որ դուք եք նշել է, որ այդպիսի դեպք գոյություն չունի։ Դուք նորից փորձում եք խեղաթյուրել իմ ասածները ու ընդունում եք դրանից այն, որը որ ձեզ կամ ընդհանրապես լսարանին շահավետ է, շահեկան է։ Ես ասում եմ, կարող են լինել խնդիրներ, որոնք շատ արագ լուծվում են հրատապ։ Դուք ինձ կոնկրետ դեպք եք մատնանշում, որը եղել է 6 ամիս առաջ առնվազն։ Արայիկ Խանդուան արձագանքել է, որ ինքը պահվում է բաց պատոնում եւ դարձամարտի։ Ես էլ ձեզ բացատրում եմ, որ դատապարտյալների հիվանդանոց քրեական հիմնարկը չէ կարող պատկերացնել, որ իր մոտ կլինի, ասենք, անդատացնում եմ պահողանց, որը կունենա տվյալ պահին հրազենային վնասվածք։ Եվ նրա համար մասնագիտացված բուժօգնություն կազմակերպելու հատուկ այդ բաների բազմաֆունկցիոնալ մահճակալներ եւ այլն ապահովել, դա շատ արագ ամեն ինչ ապահովել է։ Արձանագրվել է, ապահովվել է։ Այսօր չունենք մենք նման երևույթ, որ դուք համակարգային ներկայացնում եք մի դեպք եւ ասում եք, գիտեք ինչ, եւ բացի դա, ես նոր նշեցի, որ զուտ ընդամենը 3, ես էլ դες ասում եմ, որ կոնկրետ հարցով համակարգային հետեւությունը չի կարելի անել։ Ընդամենը 3 արտադրության նախարարը կառավարության նիստին բարձրաձայնեց, որ այո, դատապարտյալների հիվանդանոց քրեական հիմնարկը ներկայումս չունի նման բոլոր, ես շնորհակալ եմ, չունի բոլոր այն բազմաֆունկցիոնալ հնարավորությունները, որ եւ այդ պատճառով ներկայացվել է հայեցակարգ բարեկարգման։ Եվ դուք անընդհատ փորձում եք կոնկրետ, դուք անընդհատ փորձում եք կոնկրետ, ես ձեզ ասեցի, որ կոնկրետ դեպքերով չի կարելի համակարգային հետեւություններ կատարել։ Ես պատասխանեցի կոնկրետ հարցին, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, խնդրեմ։ Նախ մի ճշտեմ, ոչ թե Արայիկ Խանդոյանի մասին է խոսքը, այլ Արարատ Խանդոյանի, նրանք եղբայրներ են, ոչ թե եղել է դեպքը դատապարտյալների հիվանդանում ծում, այլ եղել է Նուբաշեն քրեակատարողական հիմնարկում, դա եղել է դեկտեմբեր ամսին, որտեղ Արարատ Խանդոյանին տեղափոխել են պատժախոս, որի պատուհանը կոտրված է եղել, եւ Արարատ Խանդոյան նախ ջերուցման միջոց չի ունեցել, մի օր առնվազն Արարատ Խանդոյանը մնացել այդ ցուրտ պայմաններում, եւ այդ պատուանը կոտրված լինելու փաստը բարձով է փորձե փակել, սակայն ես արձանարեցի մարդու իրավունքների պաշտպանը, նույնպես այնպես չի, որ միայն պաշտպանի խոսքերն ես, այլ մարդու իրավունքների պաշտպանը արագ արձագանքման վարչությունը գնացել է, այդ փաստը արձանագրել է, որ Արարատ Խանդոյանի այդ խցում գտնվող պատուանը կոտրված է եւ ջերուսման միջոց չի դրամադրվել։ Մի օր մնալուց հետո նոր քրեակատարողական հիմնարկը պատուանը փոխել է եւ նրան ջերուցման միջոց է տվել, որ կարողանա բանանել այն պայմաններում, եւ Արարատ Խանդոյանը ունի 12 հրազենային վնասվածներ, եւ այդ մի օրն էլ կարող է նրա կյանքին վտանգ սպառնալ։ Շնորհակալություն, եւ մի հարց եմ ուզում տալ։ Այս առումով կներեք, էլի դուք ապանդում եք, որ արարքական ներկայացում եք կոնկրետ դեպք, աստոն լրի ուրիշ բան ստացվեց։ Չի, շատ կոնկրետ, ես նշեցի։ Դուք ասում եք հիվանդանոց, ասում եք արարքական, ես հիվանդանոց չեմ ասել, ներողություն, հիվանդանոց բառը ես չեմ, դուք եթե ուշադիր լսեիք, հարցը ես հիվանդանոց բառը չեմ ասել։ Հարցը հստակեցվեց, հասկացանք, այդ մասով ուսումնասիրությունը արվել է, խցի պատուհանի մի հատվածը կոտրված է եղել, նույն օրը իրան տվել են ջերուցման, ջերուցիչն տվել, որպեսզի տակցությունը ապահովի, եւ շատ արագ վերականգնել են, իսկ այդ խցի պատուհանը կոտրվել է նույն դատապարտյալների կողմից, կոտրված եղել, արագ անել մի մասը, մի հատվածը կոտրված է, ջերուցիչը տվել են, շատ արագ է վերականգնել պատուհանը, ինքն է ոչ մի հիվանդություն ձեռք չի բերել, ամեն ինչ նորմալ գնացել է, պետք չէ դա ներկայացնել որպես համակարգային երևույթ։ Շատ լավ, ավելացնեմ, էլի ոչ թե ասում եմ հիվանդությունը ձեռք բերել, այլ Արարատ Խանդոյանը ունի նախկինում ձեռք բերված հիվանդություններ, որը պայմաններում ես իհարկե ծառայողական քննություն պահանջելու հիմքով դիմեցի քրեակատարողական վարչություն, արտարադատության նախարարություն, սակայն մի անգամ մի պատասխան ստացա, որը չանդրադարձավ, ասես որ առողջական եթե խնդիրներ ունի, մենք զննություն ենք իրականացրել, նրան տրվել է
համապատասխան առաջի օգտագործման իրերը, սակայն առաջի գրությունով ինչ պատասխանեցին, թե ինչ հիմքով է Արարատ Խանդոյանի պատուհանը կոտրված եղել և այնտեղ ինչ հիմքով են Արարատ Խանդոյանին տեղափոխել, այնուհետև ներքին անվտանգության վարչությունը գնացել էր Արարատ Խանդոյանի մոտ, և նրանից ուզեցել էր բացատրություն վերցնել, բայց քանի որ Արարատ Խանդոյանը չի սիրում ինչ-որ գրագրություն բան անել, ասել է գնացեք, ես որևէ փողոք չունեմ, բայց ես որպես պաշտպան փողոք ունեմ և տեսել եմ այդ անմարդկային վերաբերմունքը։ Շնորհակալություն և լսենք հարցը։ Պարոն Քոչինյան, դուք ասացիք, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի առաջի հարկում գտնվող խցերում այլևս ոչ ոք չի պահվում, մենք ձեզ ճիշտ հասկացանք։ Միաթ կմիացնեք դա։ Խցերում այո։ Քանի խուց են։ Հստակ չեմ կարող ասել։ Չեմ կարող հստակ պատասխանել։ Չգիտեմ ովակի հաշիվը, քանակը։ Խուց այլևս առաջի հարկում գոյություն չունի։ Պաստորեն դա տեղի ունեցավ միայն նրանից, հետո երբ դիտորդական խումբը արձանագրեց նման խախտումն էր։ Իհարկե ոչ։ Ինչու հարցը չէ։ Ձեզ եթե թվում է, թե ասենք քրեակատարական ծառայության խնդիրներ արձանագրում է դիտորդական խումբը, սխալվում եք։ Նուբարաշեն քրեակատարական հիմնարկը դարասկզբին է կառուցվել և շատ անմխիթար վիճակում է։ Քրեակատարական ծառայությունը իր քաղաքականությունը մշակելիս առաջնահերթություն դրել է միջ բնակության պայմանների բարելավումը, որի ուղղությամբ բազմապիտ և ծավալուն միջոցառումներ են իրականացվել։ Ներկայումս քննարկվում է հիմնարկի փոխարեն կամ հիմնարկի բարեկողմամբ ծավալուն ծրագիր ներդնելու հարցը, որը համապատասխան ֆինանսավորման արդյունքում կարվի։ Ըստ բյուջետային միջոցների, այսինքն ըստ ֆինանսավորման, ամեն մի հնարավորության դեպքում իրականացվում է առանձին բարեկարգում, խոհանոցի, սանհանգույցի, առանձին խցերի, բայց չգիտես ինչու, ասենք դիտորդական խմբի վերջի մի քանի ամիսների գործունեությունը միտված է բացառապես հանրության շրջանում դրանց ստահոտ տեղեկություններ տարածելուն ու չի բխում ծառայության և դիտորդական խմբի համագործակցության շրջանակներից, որը ձևավորվել էր նախկինում 1.5 տարի առաջ, և դիտորդական խմբի անդամ պարոն Ռևազյանը չի թողին ստեմ և կարձանագրի, որ եղել են դեպքեր, որ ցանկացած հարց հրատապություն պահանջող օպերատիվ կերպով բարձրացվել են և արձագանքվել են, նույնիսկ այն դեպքերում, երբ ինձ զանգահարել և խնդրել են հանդիպում ծառայության ղեկավարի հետ և ես փորձել եմ հստակեցնել ժամանակահատվածը, դա երբ տեղի կունենա և այլն, երբ որ ասել են, որ դա ոչ հրատապ հարց է, հենց այդ պահին ընդունել է ծառայության ղեկավարն իրենց։ Կար համագործակցության ձևաչափը, ներկայումս չեմ կարող ասել ինչի պատճառով է դա։ Ստահոտ լուրեր ասելով ինչի նկատի ունեք, որ առաջի հարկի խցեր են գտնվում են նման անմխիթար պայմաններում։ Ոչ թե անմխիթար պայմանում, այլ որ մեկ տեղեկություն վերցվում է, ես ասեմ ձեզ ստահոտը որն էր, օրինակ տարեկան հաշվետվության մեջ քրեակատարական, չգիտեմ նույնիսկ որ հիմնարկում կամ գուցե նաև ոչ հիմնարկում, գտնվել էր մսի պիտակ, մսի պահածոյի պիտակ և հանրության ներկայացվեց տարեկան հաշվետվությունում, թե իբր քրեակատարական ծառայությունը պայմանագիր է կնքել X կազմակերպության հետ և լիազորությունը գործունեություն դադարած կազմակերպության կողմից մատակարման պայմանագիր է կնքել։ Ես ձեզ կոնկրետ պատասխանում եմ, որ ոչ, այո, սխալ է դա, չի կարելի կոնկրետ մի խցի վերաբերյալ տեղեկությունը ներկայացնել որպես համակարգային, ստահոտ դա ես նկատի ունեմ, որ ծառայությունում ներողություն, 16 թվականի ընթացքում յուրաքանչյուր քրեակատարական հիմնարկում առնվազն 3 սանիտարահիգենիկ բազմածավալ միջոցառումներ են իրականացվել, որը նախկինում երբևէ չի իրականացվել, և այսօր կանել և հայտարել, որ նամանատիպ բան չկա, իհարկե ստահոտ է, իհարկե։ Շնորհակալություն, մեր գործընկերներից էլի հարց կա, խնդրեմ ասեք և… Բայց ուղղակի պետք է անդրադարձ կատարեմ նույն ստահոտ լուրերի հետ կապված, որ պարոն Քոչինյանը պիտակի հարցը բերեց, ասեմ, որ ուսումնասիրության շրջանակում պետրեգիստրից այդ տվյալները վերցվել է և այդ պետրեգիստրում նման ինֆորմացիա է զտեղված եղել, այնպես չի, որ դիտորդական խումբը ինչ-որ ինֆորմացիա նշել, որը չի եղել մի գործի վերաբերյալ, բայց հետաքրքիր է նաև, որ նման դեպքեր երբ հայտնաբերեցինք, էլի անդամ կազմակերպություններից դիմեցին հատուկ քնչական ծառայություն պարզելու, ոչ թե էլի ընդհանրացիկ գործունեության առնումով, ու հիմա գործը բողոքարկման փուլում է, դա դրա հետ կապված, իսկ ընդհանուր Նուբարաշեն ԿԿՀ-ի դարասկզբին կառուցված լինելու հետ կապված, ես մի օրինակ եմ ուզում բերեմ, երեկ մենք Արմավիր ԿԿՀ-ում էինք, այնտեղ արդեն առաջի հարկի սանհանգույցի պատերը արդեն խոնավությունից փթում էին,
Արմավիր ԿԿՀ-ն, որ ընդամենը մի քանի տարի առաջ է կառուցել, էլի պաշտաճ չի եղել, չգիտեմ էլի ոնց են արել, ինչ են արել, բայց առաջի հարկերում արդեն այնտեղ մի խցեր տեսանք, փտած են պատերը սանհանգույցի հետ հատվածում։ Դա էլ հոնոր է կառուցած ընդամենը մի քանի տարի առաջվա։ Ես չգիտեմ շինարներն են սխալ թույլ տվել, վերահսկողությունը պաշտաճ չի եղել, թե ինչ ա եղել, բայց մի քանի տարի հետո Արմավիրը Նուբարաշենից վատ վիճակում ա լինելու, եթե այդպես գնա, հատակի արդեն բետոնել ա սկսել քերտա քայքայվել, հա, ուզում եմ ասեմ, որ ամեն ինչը չի ռեսուրսների հետ կախված ու նյութական։ Շնորհակալություն, խնդրեմ ձեր հարցը ներկայացեք։ Ներողություն, սկզբից արձանագրեմ, հետո թողեմ գործընկերներիս, ուրեմն ինչ վերաբերում է խցերին, դրան չեմ անդրադառնա, որովհետև բազմաթիվ անգամներ ասացի, իսկ դատապարտությունների հիվանդանոց քրեակատարական հիմնարկի հետ կապվածը, ասեմ ձեզ, որ ուրեմն հայեցակարգը ներկայացնելու հիմնավորումների մեջ նաև դա է եղել, եթե դուք ուշադիր եք եղել, այնտեղ նախարարը նշել է, որ բացակայում է ինտենսիվ թերապիայի բաժանմունքը, հիվանդանոցը գտնվում է բնակելի տների մոտ, այնտեղ բուժվում են նաև ինֆեկցիոն հիվանդություն ունեցող անձինք, որոնք վտանգավոր են, միանշանակ այո, հայեցակարգը ընդունվելուց հետո ուղիները բազմապիսին են, կքննարկվեն, կներկայացվեն առավել արդյունավետները, ինստիտուցիոնալ շրջանակը բարելավելու և որակյալ կադրերով համադրելու համար։ Շնորհակալություն։ Խնդրեմ, եթե պատասխանելու հարցի հետ կապված հիվանդանոց։ Ուրեմն մենք տարիներ շարունակ խնդիր ենք բարձրացնում, որպեսզի բուժանձնակազմը առանձին լինի քրեակատարական հիմնարկի ղեկավարությունից անկախություն ապահովելու համար։ Հայեցակարգում այդ խնդիրները բարձրացված է, նույնիսկ որ առաջին փուլում արտահայտության նախարարության ենթակայության տակ կլինի բուժանձնակազմը, հետագայում ընդհանրապես առողջապահության նախարարության տակ կլինի, ու հարցեր բարձրացած, որ հիվանդության դեպքում ոչ թե տեղափոխեն օրինակ տարբերակներից մեկ դատապարտյալների հիվանդանոց, այլ քաղաքացիական հիվանդանոց, դա մեզ համար ավելի ընդունելի տարբերակ է, կարծես այստեղ մեր արդեն դիրքորոշումները իրար հետ համընկել են, եթե կյանքի կոչվի ու այն տարբերակը, որը մենք ենք հիմա մենք տեսնում այդ նշվածը, շատ հոյակապ կլինի, բայց ես չեմ ուզում էլի կանխատեսումներ անեմ, թե վերջին ինչ կունենանք, սպասենք, տեսնենք, ամեն դեպքում հույսով եմ, որ այս անգամ մենք այդտեղ փայլում գոնե հաջողություն կարձանագրենք։ Շնորհակալություն, համոզեք։ Մի փոքր մի բան եմ ուզում ավելացնել, բանախոսները մի փոքր առաջ խոսեցին նաև ֆիզիկական ուժի կիրառման դեպքերի մասին, ցանկանում եմ նշել, որ ֆիզիկական ուժի կիրառման դեպքերում, առավելես եթե մարմնական վնասվածքները լինում, պարտադիր կարգով տեղեկացում են նաև դատախազության մարմինները և պարտադիր կարգով իրականացվում է հետաքննություն, քանի որ քրեակատարական հիմնարկները հետաքննության մարմիններ են։ Շատ դեպքերում այդ գործերի քննությունը իրականացնում են մարմինները, որոնք քրեակատարական ծառայության ենթակայության տակ չեն, այսինքն քնչական մարմինների կողմից, հատուկ քնչական ծառայության կողմից, այսինքն թաքցնել կամ ուժ կիրառել ֆիզիկական, եթե դա կլինի վերազանցում լիազորությունները, միշտ քննարկման առարկա են դառնալու, կարծեմ թե դեռևս չունենք այդպիսի բան, որով որ քրեակատարական ծառայողներ մեղադրանք առաջադրած լինեն։ Ուզում եմ ասել, այդ վերահսկողությունը ոչ միայն ծառայության ներսում է իրականացվում, այլ իրականացվում է այլ պետական մարմինների, հա, մասնավորապես դատախազության, հատուկ քնչական ծառայության, քնչական կոմիտեի քննիչների կողմից իրականացվող վարիտների ընթացքում, այսքանը։ Շնորհակալություն, համեցեք։
գոհչ է մեր աշխատանքից քրեակատարական ծառայությունը հենց արտադրության նախարարության ստորաբաժանումներից մեկն է եւ եթե նախարարը գոհ չլինի որևէ ծառայության աշխատակցից կամ կոնկրետ ծառայողից իրավասով է նշանակելու ծառայողական քննություններ կամ ձեռնարկելու համապատասխան միջոցներ դուք նորից փորձեցիք հարցը շեղել ոչ դա գոհ չլինելու մասին չէ կոնկրետ ծառայողներից այ գոհ չէ կոնկրետ հիվանդանոց հիմնարկի կողմից մատուցվող ծառայությունների որակից, որը բազմաթիվ անգամներ բարձրացվել է թե միջազգային դիտորդների, թե տեղական, թե մարդու իրավունքների պաշտպանի կողմից եւ այլն, արտադրության նախարարի կողմից ներկայացված հայեցակարգը ենթադրում է ամբողջովին նոր մոտեցում անազատության մեջ բավող անձանց բուրսպասարկման ոլորտում։ Սա ընդհանուր շնորհակալություն։ Շնորհակալություն նաեւ ձեզ, հարգելի բանախոսներ, ամեցեք, լավ։ Վերջին հարցը։ Հարգերը փակվել այսօրվանից։ Շատ լավ, շնորհակալություն, ինչպես տեսնում ենք, խնդիրները շատ են եւ ամեն դեպքում հուսանք, որ դրանք լուծելու ուղղությամբ մեր բանախոսների պետական պատասխանատուների ջանքերին գումարվելու շատ կարևոր դերակատարությունն են նաեւ հասարակական դիտորդական խմբի անդամների գործունեությունը եւ առաջիկայում նաեւ խոչընդոտման փորձերի հետ կապված նման դրսևորումները կբացառվեն։ Շնորհակալություն մեր քննարկմանը մասնակցելու համար եւ շնորհակալություն նաեւ ձեզ, ելի գործընկերներ, հետևելու համար։ Մինչ հանդիպում։